Անշարժ գույքի եւ կառուցապատման ոլորտի միջազգային ամենամեծ եւ մասշտաբային ցուցահանդեսը Տուն Expo 2023-ն այլևս իրականություն է։ Անշարժ գույքի եւ կառուցապատման ոլորտի միջազգային ամենամեծ ցուցահանդեսը Big Project ընկերության շնորհիվ արդեն բացել է դռները եւ ավելի քան 100 ընկերություն իրենց մտածված եւ հյուրընկալ տաղավարներում հատուկ առաջարկներով սպասում են այս ամենով հետաքրքրված այցելուներին։ Երկրորդ անգամ ենք կազմակերպում, նախորդը կազմակերպել էր 2022-ի հունիսին, եւ քանի որ մենք գրանցել էինք աննախադեպ ցուցանիշներ վաճառելով 1000-ից ավել բնակարան 3 օրվա ընթացքում եւ բացի սա նաեւ B2B, այսինքն business to business ձևաչափով եւս հաջողված պայմանագրերու համագործակցություններ էին եղել, մտածեցինք անպայման կրկնել եւ դարձնել ամենամյա։ Ներկա գտնվող ընկերությունները հաճախորդներին պարտադիր պետք է առաջարկեն ակցիաներ կամ զեղչեր։ Սա գլխավոր պայմաններից մեկն է։ 3 օր ժամը 12-ից մինչև 20:00 այցելուներն ունեն բացառիկ հնարավորություն ձեռք բերելու իրենց անշարժ գույքը, խնայելով կլորիկ գումար եւ ժամանակ։ Defense Housing ընկերությունն առաջարկում է բնակելի թաղամաս Հյուսիս հարավմայրուղուն հարակից մասում, որը զբաղեցնում է 140 հեկտար։ Սա բացառիկ է այնքանով, որ երբևիցե այս չափերով թաղամաս չի կառուցապատվել։ Առաջի փուլով հանձնելու ենք 43 հեկտարի վրա 66 շենք, բնակելի դա լինելու է 25 թվականին։ Երկրորդ փուլով նախատեսված է հանձնել 50-ից ավելի շենքեր, այնուհետև լինելու են առևտրի կենտրոններ, սպորտային համալիր, դիագնոստիկ կենտրոն, ուռուցքաբանական համալիր, դպրոցներ, մանկապարտեզներ եւ պետական եւ մասնավոր։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային սրահի 3 հարկերում ցուցահանդեսին մասնակից ընկերությունները մեկը մյուսի հետևից ներկայացնում են գրավիչ առաջարկները։ Այս ամենը հնարավոր չէր դառնա, եթե չլինեին գլխավոր հովանավորները՝ Red Invest Group-ը, ASEDL-ը եւ Defense Housing-ը։ Իսկ հովանավորները՝ Prof Energy Group-ը, Technodome-ը եւ Baxi ընկերությունները։ ASEDL ընկերությունը մասնակցելով ցուցահանդեսին ներկայացնում է շենքերի արտաքին հարդարման հետ կապված բազմաթիվ լուծումներ եւ ասեմ, որ մեզ համար ցուցահանդեսին մասնակցելը առավել եւս որպես գլխավոր հովանավոր ինքնանպատակ չէ։ Մենք այսօր մեր գործընկերների, կառուցապատողների, շինարարների, դիզայներների, ճարտարապետների կողքին ենք, եկել ենք այստեղ, որպեսզի թեթևացնենք նրանց հոգսը, տնտեսենք նրանց միջոցները։ Մենք ցանկանում ենք ավելի մոտ գտնվել մեր հաճախորդներին, ներկայացնել Baxi ապրանքանիշի վերջին մոդելները, վերջին տեխնոլոգիաները։ Red Invest Group ընկերությունը ներկայանում է 7 նոր պրոյեկտով, որի մասին ազդարարեցին Տուն Expo-ի ժամանակ։ Ներկայացնում ենք գնիչեցումների բավական հետաքրքիր փաթեթներ, հա, մինչև 5 միլիոն դրամի գնիչեցում ունենք մեր տարբեր նախագծերում։ Թեք Տուն ընկերության նպատակն էլ նոր հաճախորդների ներգրավումն է։ Նմանատիպ Expo-ի առաջին անգամ են մասնակցում, բայց արձագանքները շատ են։ Մի քանի տուն արդեն իսկ վաճառվել է Expo-ի մեկնարկից ժամեր անց։ Մեր պրոյեկտը նորք մարաշում է կառուցվում սրտաբանական հիվանդանոցի արևանությամբ, ինքը կոչվում է Northern Crown, Գեզակիա մի քիչ, ինչով որ 2 հեկտար հողի վրա կառուցվում է ընդամենը 20%-ը, մնացածը կանաչապատը լինելու։ Prof Energy ընկերության հետ էլ ձեր կյանքը սկզբից մինչև վերջ կթեթևանա։ Ինչ է դա նշանակում։ Կարողանում ենք մենք իրեն տալ ամբողջական նախագծային փաթեթ, հա, սկզբից մինչև վերջ, գեոդեզիա, գեոլոգիա, ճարտարապետական լուծումներ, ինժեներական լուծումներ, կոնստրուկտիվ լուծումներ, ամբողջ թաղամասի կամ տվյալ քաղաքաշինական ոլորտում կլինի հյուրանոց, կլինի հասարակական շինություն, ամբողջովին բրենդավորում։ Տուն Expo-ն իր չափերով ու ներկայացվածության մակարդակով եզակի էր։ Սա անշարժ գույքի ոլորտում ամենամեծ ցուցահանդես տոնավաճառն էր։